Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Է պատում Սասունա Դավիթ, Խլաթի բարբառով։ Պատմողն անհայտ, գրի առնողն անհայտ։ Դավիթն ու Խանդութ։ Կապուտ կող կա, Խանդութ խանըմ կա։ Կանչեց, երկու խատ աշըղ է բեր, Դավիթի անուն լսեր էր, ասաց. «Առեք իդա ճանկ ոսկին, գացեք, Դավիթ կա, էնոր առաջ զիս գովացեք»։ Էլան երկու աշըղ եկան ի Սասուն Դավիթի մոտ։ Իրեք օր խաղ ասին. «Օր դիր միս, Խանդութ խանըմ կգովեն»։ Դավիթ էլավ, ասաց. «Էլ չեմ ուզի խաղ ասեք, գացեք»։ Էլան եկան Խանդութ խանըմի մոտ, խինգ օր մնաց, էլավ Դավիթ ձին խեցավ, գնաց կապուտ կող Խանդութ խանըմի մոտ։ Խանդութ խանըմ իշկեց, ձիավորը մեկավ, ասաց. «Էսի Դավիթն ա»։ Իջավ, եկավ Դավիթի առաջ, առավ, էլավ վեր նստավ։ Խանդութ խանըմ իջավ, եկավ տակ։ Դավթի մեծ պարան թալեց ու էլավ մտ Դավիթ։ Ձեռ տարավ պտի խածար, պակեր Խանդութ խանըմին, Խանդութ խանըմ դրբ մը զարկեց Դավիթի դոշ։ Դավիթ ասաց. «Վախտա եղի, մեկ դրբ պտի քեզի զանիմ»։ Մնաց չուր լուսուն։ Խանդութ խանըմ ճամփխեց, պողպատե սուն մի ճամփխու վրեն տնկեց։ Դավիթ էլավ, իշկեց, խարցուց. «Էդ ի՞նչ ա»։ Խանդութ խանըմ ասաց. «Յոթ զորեղ փայլևան եկան խտ ընձի կռիվ»։ Ասաց. «Դու նստի, ես կերթամ»։ Էլավ եկավ ճամփխուն, տեսավ սուն տնկուկ։ Քաշեց թուրք եծակին, զարկեց, սան կտրեց։ Էմալ կտրեց, էն իմցավ, չէ կտրեր։ Մեկ էլ թալեց, էլման կտրեց, չիմցավ, անիծեց ուրին։ Թուլցի թևի կոր չավիրի անուն կտրիճին։ Ասու խրամանքով քամի մելավ, շնկշնկաց, պողպատե ծառ եկավ, ութ կտոր ընկավ։ Դարձավ, օրշնեց, ասու խրամանքով եղավ Ավալքու Դավիթ։ Խեցավ ձին, գնաց էն յոթ փահլևանի մոտ, ասաց. «Ախպրտինք, մենք գուլաշ կպնինք, որ նոր կոխեց, Խանդութ խանըմ առնի»։ Յոթնիխինք Դավիթ դրեց գետին։ Մնաց երկուս, էն մեկն էլ եկավ։ Խանդութ խանըմ խեցավ ձին, շորեր փոխեց, եկավ Դավիթին ըռաստ։ Դավիթ էն երկուս լե դրեց գետին։ Խանդութ խանըմ խեցավ ձին, փախավ։ Դավիթ ընկավ ետև։ Խանդութ խանըմ զինք թալեց ի ժամու մեջ, եկավ թուր թալեց, օրթալխու խորան բլուց։ Խանդութ խանըմ ասաց. «Խերիք ա, մեկ խետ ես էրթում կերեր»։ Գնացին սարեր, քնան։ Բարի լուս բացվավ, առավ ըս-Խանդութ խանըմ, խեցավ, եկավ վր կարմնջին, տեսավ, որ իրեք զորեղ լե էնդեղ։ Զորեղներ ասին. «Դավիթ, էդտեղ կայնի»։ Դավիթ ասաց. «Խտ ընձի կնիկ կա, տանեմ տուն, դառնամ գամ»։ Ասացին. «Էրդում կեր, վրես խաչ պատրազին»։ Էրած որ ձեռ զաներ վր թրի բալչխին, ձեռ մորցավ, զանեց վր խաչ պատրազին։ Դե, ասեցին, գնա։ Զորեղներ մացին էդտեղ։ Դավիթ էլավ եկավ Սասուն, 7 տարի մնաց։ Օր վրա վուր բթլավ, ուժ գնաց, եղավ 7 տարվան մեռելին խասավ։ 7 տարին օր թմավ, էլավ առավ Ցռան Վեգոն գնաց, եկավ վրեն կարմունջին, տեսավ, որ էն իրեք զորեղ ուրանց խոստման վրեն դռի դատեղ կայնուկին։ Գնաց մտեց զորեղներուն, զորեղներ զարկին, սպանին ըս-Դավիթ։ Ցռան Վեգոն առավ ըս-խաչ պատրազին, թուրք եծակին, ըս-քուռիկ Ջալալին։